Այսօր աուտիզմի միջազգային օրն է։ Աուտիզմի վիրասեկման միջազգային օրը սկսվել է նշվել 2008 թվականից սկսած եւ Միացյալ Ազգերի կազմակերպությունը հայտարարել է, որ ապրիլի 2-ը աուտիզմի իրազեկման միջազգային օր նշել։ Այժմ պատրաստել եմ մի փոքրիկ հետաքրքիր խաղ, խաչբառ, որը բացելու ենք QR կոդերով եւ պատասխանենք մեր այսօրվա թեմային առնչվող հիմնական հասկացություններին եւ հարցերին։ Օգնող մասնագետ, ով աշխատում է խոսքի զարգացման խնդիրների։ Լոգոպեդ։ Լոգոպեդ։ Աուտիզմ ունեցող մարդիկ մեզ նման չեն։ Նրանք աշխարհը տեսնում են առավել վառ, զգում առավել խորը, լսում այն ձայները, որոնք հաճախ մենք անտեսում ենք։ Նրանց աշխարհը նման է բարդ ու գեղեցիկ խճանկարի, որտեղ յուրաքանչյուր մասնիկ ունի հստակ իր տեղը, դերը եւ նշանակությունը։ Մեր նպատակը պետք է լինի ոչ թե նրանց փոխելը, մեզ հարմարեցնելը, այլ հակառակը։ Աշխարհը դարձնել այնպիսին, որտեղ կբացվեն բոլոր դռները։ Երբ մենք ընտրում ենք բարությունը անտարբերության փոխարեն, համբերությունը շտապողականության փոխարեն, առհասարակ սերը անտարբերության փոխարեն, մենք ոչ թե օգնում ենք մեկ մարդու, այլ ստեղծում ենք մի աշխարհ, բուժում ենք մի ամբողջ հասարակություն, որտեղ մենք հենց ինքներս դառնում ենք առավել ապրումակցող, առավել մարդկային, առավել կիրթ, առավել բարի։ Եվ հիմա ասում եմ շատ պարզ, բայց տիեզերական ճշմարտություն։ Կարող եք փորձել։ Երբ մենք յուրաքանչյուրս դառնանք այս արժեքների կրողը, դառնալու ենք ամենահաջողակը։ Այս դեպքում, այս արժեքների կրող մարդուց երբեք հաջողությունը մենակ չի թողնում։ Կփորձեք, ինչպիսին դառնալ, Էդուարդ, առավել մարդկային, առավել ապրումակցող, այո։ Դե ուրեմն, լինենք այն լույսը, որը ջերմացնում է, ոչ թե այն պատը, որը բաժանում է։ Շնորհակալ եմ, որ ընտրում եք սիրտը։ Շնորհակալ։